Հրապարակվել է երկրների անվտանգության համաշխարհային վարկանիշը։ Նամբեո ընկերության կողմից մշակված այդ գլոբալ ինդեքսի համաձայն Հայաստանը աշխարհի ամենաանվտանգ պետությունների թվում է։ Թեմայի շուրջ ավելի մանրամասն կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ հեռավար։ Արտյոմ, բարի երեկո և որ տեղում ենք մենք այդ աղյուսակում։ Բավական լավ տեղ է, 11-րդ տեղում ենք ողջ աշխարհում և ԱՊՀ երկրներից առաջին տեղում ենք, Եվրոպայում 4-րդ տեղում ենք և զիջում ենք միայն Շվեյցարիային, Սլովենիային և մեր հարևան Վրաստանին, որը ընդամենը 1 միավորով է մեզանից առաջ, 10-րդ տեղում է Վրաստանը, մենք ինչպես ասացի 11-րդ տեղում։ Բայց նշեմ, որ անցած տարի մենք 2 կետով ավելի բարձր էինք և փաստորեն զիջել ենք մեր դիրքերը։ Այս միևնույն է համեմատած հարևանների հետ, իհարկե չհաշված Վրաստանը, բավական լավ դիրքերում է Հայաստանը, ուրեմն Ադրբեջանը 32-րդ տեղում է, Թուրքիան շատ ավելի հեռու 51-րդ տեղում, Ռուսաստանի հարևանությամբ, Ռուսաստանը 52-րդ տեղում է, Իրանը 88-րդ տեղում է. Նշեմ, որ նույնը վերաբերում, այսինքն այդ դրական հատվածում է ցուցակի նաև մայրաքաղաք Երևանը։ Այս տարվա տվյալները դեռ Նումբեոն չի հրապարակել, իսկ անցած տարվա ցուցանիշներով Երևանը աշխարհի 328 խոշոր մեգապոլիսներից անվտանգության ցուցանիշներով առաջատար տեղերից մեկն էր զբաղեցնում և 18-րդ տեղը կարող ենք իսկապես առաջատար համարել։ Արտյոմ, իսկ ովքեր են առաջատարներն ու աութսայդերները? Աշխարհով մեկ առաջին տեղում է Քաթարը, այնուհետ Տայվանն է, Արաբական Միացյալ Եմիրությունները, Օմանը, Եվրոպայում ամենաանվտանգ երկիր է ճանաչել արդեն որերորդ անգամ Շվեյցարիան, 6-րդ տեղում է աշխարհի կտրվածքով, իսկ Եվրոպայի ամենավտանգավոր ներերություն երկիրը Բելարուսիան է, որը անցած տարվա ընթացքում զիջել է 98 կետ և անցած տարի 16-րդ տեղում էր, այժմ 114-րդ տեղում է։ Իսկ ընդհանուր աութսայդերը Վենեսուելան է, իսկ եթե վերջից դեպի սկիզբ շարժվենք, այնուհետ Պապուա Նորգվինեան է, Հոնդուրասը, Սուդանը և Աֆղանստանը։ Պետք է նշեմ, որ աշխարհի ոչ բոլոր երկրներն են ներգրավված այս ցուցակում, ճանաչված 193 երկրներից այս վերլուծությունը առնում է 135 երկրներում և դեռ պարզ չէ, թե իրականում ինչ նպատակով է ընտրվել հենց այս 35 պետությունը։ Եվ զարմանալին այն է, որ առաջատարը հիմնականում արաբական երկրներն են, իսկ արևմտյան այդպիսի զարգացած երկրներ, ինչպիսիք են օրինակ Շվեդիան, Բրիտանիան, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, ցուցակի նույնիսկ երկրորդ հատվածում են, օրինակ Շվեդիան 79-րդ տեղում է ընդամենը, Բրիտանիան 71-րդ տեղում, դա իսկապես շատերին է զարմացնում։ Արտյոմ, Հայաստանում ռազմական դրությունը վերացված չէ, մեր զինվորականները սահման են պահում, ինչպես է ստացվում, որ չնայած այս ամենին Հայաստանը անվտանգ երկիր է ճանաչվել։ Շատ տեղին հարց է, ինձ մոտել էր այն առաջացել և պարզապես փորփրեցի հասկանալու համար, թե որոնք են չափանիշները, և պարզվեց, որ այս վարկանիշի մշակողները, որպես գլխավոր ուրեմն այդ չափանիշ, ընդունում են մարդկանց անձնական անվտանգության ցուցանիշները և կրիմինալ բնույթի գործոնները։ Օրինակ, չգիտեմ, զբոսաշրջիկի հանդեպ մարդկանց վերաբերմունքը, օրինակ երիտասարդ կնոջ համար գիշերը քաղաքի փողոցներով շրջելու վտանգը, բնակչության բարեացկամությունը, թմրամոլության հանդեպ վերաբերմունքը, և իսկ բոլոր այս ցուցանիշներով Հայաստանը միշտ բարենպաստ է եղել։ Նշեմ, որ շատ նման անվանում ունեցող մեկ այլ ուրեմն ռեյտինգ է մշակում Global Finance ամսագիրը, որը 128 երկիր է ներգրավում, և այստեղ Հայաստանի ցուցանիշները բոլորովին այլ են, շատ ավելի բացասական։ Բանն այն է, որ այս վարկանիշի մշակողները գնահատում են պատերազմի վերականգնման վտանգները, և դա էր պատճառը, որ անցած տարի Հայաստանը այդ վարկանիշում 62-րդ տեղում է, այս տարի դեռ հրապարակված չէ, և ինձ կարող եմ թույլ տալ եզրակացություն, որ այս տարվա արդյունքներով մեր թիվը այս ցանկում կլինի
el aveli vata hashvi arnelov ayn amene inchi michotsov menk antsats ari antsa shnorakaltsyun artyom.